Գիրագիուտ մայիսին Նորադանա Տաղամասի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ կատարվեցավ հոգեանքստյան բաշտոն ազատամարտիկ Վիկեն Զակարյանի հոգին։ Աբա Հոյիտա Նիկոլ Տուման Ագումպին Սարգիս Սազնավուրյան սրահի մեջ կատարվեցավ հիշատակի ոգեգոճման հատուկ հանդիսություն, կազմակերպությամբ Հոյիտա Լեմի Տրոշակ մասնաճյուղին, որուն անտամ էր նահատակ ազատամարտիկը։ Տրոշակ մասնաճյուղին անունով խոսք արտասանեց Սարին Ղազարյան, որ հայտնեց թե Վիկեն Զակարյան հրաժարեցավ հանգիստ կյանքեն և ընտարաճեց հայրենի հող ազատագրելու ազգային գանչին։ Վիկեն Զակարյան նահատակվեցավ, բայց անգենտանի է, որովհետև անոր հիշատակը անմեր է բոլորին հոգիներուն և միտքերուն մեջ։ Նահատակին հիշատակին նվիրված այս ցերնարգին կործատրվեցավ գեղարվեստական հայտակիր, որուն ընթացքին Հրակ Դեմիրճյան Չուտակի վրա նվակեց Գրունկն ու Ձիրանի ձարը, ապա Հայկ Քեշիշյան դուդուգով նվակեց Զարդիր որդյակ և Գամավորի երկերը։ Այս արիտով ներկաները տիրեցին Վիկեն Զակարյանի կյանքին նվիրված դեսայրիզմը, որ պատրաստված էր Հոյիտա Լեմի Տրոշակ մասնաճյուղին կողմէ։ Հիշատակի ոգեգոճման ցերնարգը փակվեցավ վերկերով լի երկին երկեցողությամբ։